առաջարկում է միանալ Հայաստանի նախաձեռնած խաղաղության խաչմերուկ նախագծին։ Այս մասին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հայտարարել է աշխատանքային այցով Հայաստան ժամանած Վրաստանի խորհրդարանի նախագահ Շալվա Պապուաշվիլիի հետ Դիլիջան քաղաքում կայացած հանդիպմանը։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի տարածած հաղորդագրության համաձայն Հայաստանի եւ Վրաստանի խորհրդարանների նախագահների Դիլիջանում կայացած հանդիպումը մեկնարկել է առանձնազրույցով, որին հաջորդել է ընդլայնված կազմով հանդիպումը։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահը շնորհավորել է եղբայրական Վրաստանին Եվրամիության թեկնածու երկրի կարգավիճակ ստանալու կապակցությամբ եւ նշել, որ դա կարեւոր իրադարձություն է ամբողջ տարածաշրջանի համար։ 2023 թվականի նոյեմբերին ամսական աշխատավարձ ստացողների թիվը 2022 թվականի նույն ժամանակահատվածի համեմատ աճել է 3.9%-ով, իսկ 2021 թվականի համապատասխան ժամանակաշրջանի համեմատ 4.4%-ով։ Վրաստան դեղերի ներմուծումն աճել է 35%-ով, Վրաստանի ազգային վիճակագրական ծառայության տվյալներով 2023 թվականի հունվար-նոյեմբեր ամիսներին Վրաստանը արտերկրից գնել է 502.495 միլիոն դոլարի դեղորայք, իսկ նախորդ տարվա նույն ժամանակահատվածում դեղերի ներկրման ծավալը կազմել է 372.1 միլիոն դոլար։